Ահաբեկչություններ Ֆրանսիայում զոհերի թիվն անցնում է 160-ը, իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորումը ստանձնել է Փարիզում կատարված ահաբեկչությունների պատասխանատվությունը։ Ֆրանսիայի Կալե քաղաքի մերձակայքում այսօր գիշեր հրդեհել են փախստականների ճամբար։ Այդ ճամբարում բնակվում էին մոտ 6000 ներգաղթյալներ։ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման զինյալները տեսաուղերձ են հրապարակել, որում հայտարարում են Ֆրանսիայում ահաբեկչությունների շարունակման իրենց մտադրությունների մասին։ Հայաստանում ոչ միայն պետական, այլև մասնավոր կառույցները վարկեր ստանալու հնարավորությունից կզրկվեն։ Հայաստանի ներկայիս արտաքին պարտքը 4.5 միլիարդ դոլարից ավելին է, ինչը գրեթե 3 անգամ գերազանցում է նախաճգնաժամային 2008 թվականի ցուցանիշը։ Այսօր ընդդիմության միասնական շտաբը սկսեց Երևան քաղաքի տարածքում նախատեսվող իրազեկման երթերի շարքը։ Երթի մասնակիցները մեր հույսը մենք ենք մեր երկրի տերը ցուցապաստառները պարզած քաղաքացիներին հորդորում էին դեկտեմբերի 1-ին լինել Ազատության հրապարակում։ Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում ահաբեկչությունների շարքի զոհերի թիվը հասել է 160-ի, 100-ից ավելի մարդ զոհվել է մայրաքաղաքի կենտրոնում գտնվող Բատակլան համերգասրահում, որտեղ պատանդների վրա կրակ են բացել ինքնաձիգներից։ Ավելի քան 200 վիրավորներից շատերը գտնվում են ծանր վիճակում, չեզոքացվել է 8 ահաբեկիչ։ Երկրի գլխավոր դատախազ Ֆրանսուଆ Մոլենսը հայտնել է, որ ահաբեկչությունները տեղի են ունեցել միաժամանակ 6-7 կետերում։ Ահաբեկչությունների պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումը։ Գործողությունները տեղի են ունեցել մայրաքաղաքի տարբեր շրջաններում։ 3 նռնակ են պայթեցրել Ստադ դե Ֆրանս մարզադաշտի մոտ, որտեղ ընթանում էր Ֆրանսիայի եւ Գերմանիայի հավաքականների մրցավեճը։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդին, ով ներկա է եղել խաղին, անհապաղ տարհանել են, իսկ ոստիկանությունը փակել է մարզադաշտի մուտքերը։ Շուրջ 1500 զինվորականներ են ուղարկվել քաղաքի տարբեր շրջաններ։ Ֆրանսիայի նախագահը երկրում արտակարգ դրություն է հայտարարել։ Նրանք կրակում էին ուղիղ ժողովրդի վրա, բացականչելով «Ալլահ Ակբար», պատմել է Բատակլան համերգասրահում տեղի ունեցած ահաբեկչության ականատեսներից մեկը։ Ես լսում էի, թե ինչպես էին նրանք վերալիցքավորում զենքերը։ Դա դժոխքի էր նման, պատմում է ականատեսը։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը ահաբեկչություններից հետո հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների իր գործընկեր Բարակ Օբամայի հետ, ով առաջարկել է իր օգնությունը։ Ֆրանսիական լրատվամիջոցները հաղորդում են, որ ահաբեկչությունների այս շարքը ոչ այլ ինչ է, քան պատերազմի հայտարարում։ Թերթերը լույս են տեսել «Սա պատերազմ է», «Պատերազմ Փարիզի կենտրոնում» եւ այլ նմանատիպ խորագրերով։ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման զինյալները տեսաուղերձ են հրապարակել, որում հայտարարում են Ֆրանսիայում ահաբեկչությունների շարունակման իրենց մտադրությունների մասին։ Այդ տեսանյութի հրապարակման օրվա մասին տեղեկություններ չկան։ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումն արդեն ստանձնել է փարիզյան ահաբեկչությունների շարքի պատասխանատվությունը։ Ջիհադիստները հայտնել են նաև, որ իրենց հաջորդ թիրախը լինելու է Լոնդոնը, այնուհետ հերթը կհասնի Վաշինգտոնին եւ Հռոմին։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունների կապակցությամբ երրորդյա ազգային սուք է հայտարարել։ Մենք անգութ ենք լինելու Իսլամական պետություն խմբավորման բարբարոսների դեմ, ասել է Օլանդը։ Փարիզի ահաբեկչության ընթացքում նկարահանված կադրերում երևում է, թե ինչպես են Բատակլան թատրոնում անկանոն հրաձգությունից հետո մարդիկ խուճապահար փախչում։ Կադրերում նկատելի է, որ արդեն շատերը սպանված են, ոմանք օգնում են իրենց վիրավոր ընկերներին, մի մասն էլ փորձում է պատուհանների վրայով բարձրանալ երկրորդ հարկ։ Հարկ է նշել, որ Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունների հետևանքով պաշտոնական տվյալներով նշվում է, որ զոհվել է 127 մարդ, վիրավորվել շուրջ 250-ը, մինչդեռ լրատվամիջոցները հայտնում են 160 զոհի մասին։ Միացյալ Նահանգների խոշոր քաղաքներում ուժեղացվել են անվտանգության միջոցառումները կապված Ֆրանսիայի մայրաքաղաքում տեղի ունեցած ահաբեկչությունների հետ։ Անվտանգության ուժերը բարձր պատրաստակամության ռեժիմում են սկսել գործել առաջին հերթին Վաշինգտոնում, Նյու Յորքում, Բոստոնում, Մայամիում, Չիկագոյում եւ Լոս Անջելեսում։ Ուժեղացված հսկողություն է սահմանվել Կոնգրեսի շենքի մոտակայքում։ Նյու Յորքի քաղաքապետը հրահանգել է հավելյալ միջոցներ հատկացնել ՄԱԿ-ում Ֆրանսիայի մշտական ներկայացուցչության, հյուպատոսության եւ այլ կազմակերպությունների անվտանգության ապահովման համար։ Ֆրանսիայի Կալե քաղաքի մերձակայքում այսօր գիշերը հրդեհել են փախստականների ճամբարը։ Այդ ճամբարում բնակվում էին մոտ 6000 ներգաղթյալներ, որոնք ժամանել էին մերձավոր արևելքի երկրներից։ Զոհերի կամ տուժածների մասին առայժմ տեղեկատվություն չկա։ Ճամբարի հրդեհումը տեղի է ունեցել Փարիզի ահաբեկչությունների ժամեր անց։
Սերժ Սարգսյանը անդրադարձել է Փարիզում տեղի ունեցած ահաբեկչական գործողություններին, խստագույնս դատապարտելով զարհուրելի եւ զահրելի գործողությունները, որոնք բազմաթիվ անմեղ կյանքեր խլեցին։ Վերջին տարիներին աշխարհի տարբեր երկրներում այսօրինակ անմարդկային բնույթի բռնությունների աճը լուրջ մտահոգությունների տեղիք է տալիս։ Վստահ եմ, որ քաղաքակիրթ հանրության յուրաքանչյուր անդամ պարտավոր է միանալ բոլորիս պատուհասած այս չարիքի դեմ պայքարին։ Մենք չենք կարող թույլ տալ, որ բռնությունը, ծայրահեղականությունը, անհանդուրժողականությունը գերի Մենք պարտավոր ենք համատեղ ջանքերով բացահայտել եւ արմատախիլ անել այն գործոնները, որոնք ծայրահեղականության նման սարսափազդու դեպքերի պատճառ են հանդիսանում։ Այս դժվար պահին Հայաստանը եղբայր Ֆրանսիայի կողքին է եւ պատրաստ է ամենայն աջակցության, նշել է Սերժ Սարգսյանը։ Խստորեն դատապարտում ենք Փարիզում իրականացված մարդատյաց ահաբեկչական գործողությունները, ցավակցում եւ մեր զորակցությունն ենք հայտնում Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին։ Ահաբեկչության դեմ պայքարը ողջ քաղաքակիրթ աշխարհի պայքարն է, հայտարարել է Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Հարգելի քաղաքացիներ, նոր Հայաստան ընդդիմադիր շարժումը կոչ է անում բոլորին դեկտեմբերի 1-ին ժամանել ազատության հրապարակ, որտեղ համատեղ քաղաքացիական անհնազանդության միջոցներով դուրս ենք շպրտելու մեր երկրից ապօրինի իշխանություններին եւ նրանց կազմակերպած սահմանադրական փոփոխությունները։ Այսօր ընդդիմության միասնական շտաբը սկսեց Երևան քաղաքի տարածքում նախատեսվող իրազեկման երթերի շարքը։ Երթի մասնակիցները մեր հույսը մենք ենք տերը մեր երկրի, զարթնին եւ այլ ցուցապաստառներ բարձած քաղաքացիներին հորդորում էին դեկտեմբերի 1-ին լինել ազատության հրապարակում համազգային ցույցին մասնակցելու համար։ Դեկտեմբերի 1-ից սկսած քաղաքացիական անհնազանդության ակտերով պահանջելու ենք այս ռեժիմի հեռացումը, որի հետ չեղարկվելու է նաեւ իրենց կազմակերպած սահմանադրական փոփոխությունը, ասում էին երթի մասնակիցները։ Մեր երկրում ապօրինի ռեժիմը շուրջ 25 տարի է թալանում եւ կեղեքում է հայ ժողովրդին, զավթում նրա իշխանությունը, թույլ չտալով, որ մեր երկրում իրացվի ժողովրդավարություն։ Դեռ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումներից առաջ Ժիրայր Սեֆիլյանի եւ նրա աջակիցների կողմից հայտարարվող անհնազանդության կոչերն ավարտվեցին ձերբակալություններով։ Քաղաքական գործիչների նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց փոխվեց եւ նրանք ազատ արձակվեցին միայն ապրիլի 24-ից օրեր անց։ Մեր այն հարցին, թե մտավախություն չունեք, որ նոր կալանավորումներ կլինեն նաեւ դեկտեմբերի 6-ի հանրաքվեից առաջ, հիմնադիր խորհրդարանի անդամ Գևորգ Սաֆարյանը պատասխանում է. Ապօրինի իշխանությունից կարելի է սպասել ամեն բան, եւ մենք պատրաստ ենք ցանկացած արձագանքի իրենց կողմից։ Չնայած չենք կարծում, որ այս ռեժիմը այդքան ապուշություն կանի, որ հանրաքվեի այս նախընտրական քարոզչական ընթացքում ոչ կողմնորոշում ունեցող ուժերից ինչ-որ մեկին ձերբակալի կամ նրա լիդերներին, բայց եթե նաեւ ձերբակալի, մենք պատրաստ ենք նաեւ դրա։ Գործադիրը նախորդ նիստում ասիական եւ եվրասիական զարգացման բանկերից եւս 128.5 միլիոն դոլար վարկ վերցնելու որոշում կայացրեց։ Հիշեցնենք, գործադիրը 3 շաբաթվա ընթացքում երկրի արտաքին պարտքը ավելացրել է շուրջ 600 միլիոն դոլարով։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքի սպասարկումը բյուջեից տարեկան խլում է 135.3 միլիարդ դրամ, ինչը համարժեք է առողջապահության կամ կրթության ոլորտի տարեկան բյուջեին։ Արտահանում արտաքին պարտք այդ հարաբերությունը շատ ավելի ցնցունօրինակ է։ Մենք փաստորեն 3 անգամից ավելի շատ պարտք ունենք, քան արտահանող ապրանքներ։ Իսկ մենք պետք է ապրանքներ արտահանենք, որպեսզի գումարներ ունենանք եւ կարողանանք նաեւ դրա արտաքին պարտքը սպասարկել։ Եվ եթե մենք այս տեմպերով ենք առաջնորդում, ընդհանրապես տրանսֆերները հանում ենք, ներդրումները ըստ էության չկա, մենք չգիտեմ երբ կարող ենք այս պարտքի տակից դուրս գալ։ Ես համոզված եմ, որ այլ մտածողությամբ այս ամեն ինչը կատարվում այդ տրամաբանության մեջ։ Երևի մտածում եմ, որ կգա մի օր ինչ ա եղել, որ պարտներն մեզ կներեն, ոնց արեն մեր տարբեր երկրների ներում են, այսինքն անպատասխանատու մոտեցում երկրի վարկը գցող երկրի նկատմամբ վերաբերմունքը վատ դեպի վատը փոխող այդպիսի մի միջավայր է։ Ամենահեշտ ճանապարհը գնում ենք, վարկ ենք վերցնում, ով դե փողը տա, իրանք չեն տալու, այսօրվա սերունդը միգուցե կտա ավելի քիչ, բայց ապագա սերունդն է տալիս, որովհետև հիմնականում դրանք երկարաժամկետ վարկեր են։
Հիշեցնենք, դեռ անցած շաբաթ ֆինանսների փոխնախարար Պավել Սաֆարյանը մեծ զրույցում վստահեցրեց, թե արտաքին պարտքի հետ կապված ներկա իրավիճակը վերահսկելի է եւ ռիսկային չէ։ Մինչդեռ ՀԱԿ անդամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը պնդում է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը չի հատում արտաքին պարտքի թույլատրելի շեմը միայն այն պատճառով, որ ամիսներ առաջ իշխող մեծամասնությունը ազգային ժողովում ընդունեց օրենսդրական փոփոխություն, որով արտաքին պարտքի հաշվեկշռից դուրս թողեց կենտրոնական բանկի պարտավորվածությունները։ Տնտեսագետը վստահ է, սակայն, որ այս տեմպերով շարունակելու պարագայում անգամ օրենսդրական փոփոխությունը իշխանություններին թույլ չի տա նոր պարտքեր վերցնել։ Եթե տնտեսական քաղաքականությունը շարունակում է այս կերպ, որը որևիցե ձևով չի նպաստում տնտեսության արդյունավետության բարձրացմանը, որը որևիցե ձևով չի նպաստում միջին եւ փոքր բիզնեսի զարգացմանը, այդ դեպքում անընդհատ այս պարտք կուտակելու խնդիրն է անում, բայց դա այլի սահմանափակված է։ Գոնե այնտեղ 60% կար համախառն ներքին արդյունքին, որին այլևս կարող է մտնել իհարկե ազգային ժողով, մայր ասեն 70% եկեք դարձնենք, հետո 80% դարձնենք, հետո եկեք սահմանը հանենք։ Այսինքն մենք հիմա դարձել ենք պարտքով ապրող մի երկիր եւ այդ տրամաբանությամբ երկրի տնտեսությունն են ուզում աշխատեցնել կամ երկրի կառավարել, որը չի ստացվում միջալուց։ Արդեն փաստի առաջ են կանգնել, տնտեսական աճ գոյություն չունի, գործազրկությունը հասել է 18.5%, աղքատությունը հիմա կլինի 40%, մարդկանց գնողունակությունը նվազել է եւ այդ մակրոտնտեսական կամ նույն միկրոտնտեսական բոլոր ցուցանիշներով ցույց են տալիս, որ իսկապես Հայաստանի տնտեսության զարգացման պոտենցիալը սպառված է։ Կառավարությունից նաև պնդում են, որ պետք է կենտրոնանալ ոչ թե արտաքին պարտքի ծավալների, այլ դրանց արդյունավետ օգտագործման վրա։ Փոխնախարարը ասում է, դրանք պետք է լինեն ներդրումային վարկեր, որոնք կնպաստեն տնտեսության զարգացմանը։ Ընդդիմությունից սակայն բարձրաձայնում են բյուջեի սպասարկման համար վերցված վարկերը նպատակային չեն, եւ այդ մասին է վկայում Հայաստանի Հանրապետության տնտեսական աճ չապահովող տնտեսությունը։ Նշենք, որ Հայաստանի ներկայիս արտաքին պարտքը 4.5 միլիարդ դոլարից ավելին է, ինչը գրեթե 3 անգամ գերազանցում է նախաճգնաժամային 2008 թվականի ցուցանիշը։ Վահագն Խաչատրյանը կարծիք է հայտնում, որ առաջիկայում Հայաստանի Հանրապետությանը ընդհանրապես կհրաժարվեն պարտքեր տրամադրել։ Տարվա մեջ եթե չես փոխարինում 2 անգամ են գնահատականներ տալիս վարկանիշային, տեսնեք որ Հայաստանի վարկանիշային գնահատականը այնտեղ հիմա չգիտեմ BB մինուսա թե BBB-ը քիչնի ավելի կարգին եւ այնտեղ աղբային մուսռի տենց են ասում մուսռնի ուռվեն աղբային կարգավիճակի մեջ մենք կհայտնենք, որը նշանակում է, որ արդեն ոչ միայն պետական մակարդակով վարկ տալը արդեն խնդիր կառաջանա, այլ մասնավոր կառույցները արդեն վարկեր ստանալու հնարավորությունից կզրկվեն։ Ոսկու միջազգային պահանջարկն ընթացիկ տարվա 3-րդ եռամսյակում աճել է 8%-ով, քանի որ համեմատաբար մանր գնորդները սկսել են ակտիվորեն ձեռք բերել էժանացած ազնիվ մետաղը։ Հուլիս-օգոստոս ամիսներին ոսկու գինը եղել է ամենացածրը վերջին 5.5 տարիների ընթացքում։ Ընդհանուր առմամբ ոսկե ծուլակտորների եւ մետաղադրամների պահանջարկն աճել է 33%-ով, մինչեւ 296 տոննա այն դեպքում, երբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում պահանջարկը եղել է 222 տոննա։ Միացյալ Նահանգներում ոսկե ծուլակտորների եւ մետաղադրամների պահանջարկը թռիչքային աճ է արձանագրել 207%-ով, Չինաստանում 70%-ով, իսկ Հնդկաստանում այդ թիվը կազմել է 6%։ Ասիական այդ երկու երկրներին բաժին է հասնում ոսկու միջազգային պահանջարկի կեսը, շուրջ 50%-ը։ Վերլուծաբանները պնդում են, որ Ասիայի գնորդները զբաղված են ցածր գների որսով եւ շուկա են մուտք գործում այն ժամանակ, երբ թանկարժեք մետաղների գները զգալիորեն նվազում են։ Տարեկան կանխատեսմամբ ոսկու պահանջարկը կմնա գրեթե անփոփոխ, մոտ 4300 տոննա, որից մոտ 1000 տոննայի պոտենցիալ գնորդը Չինաստանն է, իսկ 900 տոննայինը Հնդկաստանը։